Լավ է ժպտալ, քան տխրել։ Ես երբեմն զարթնում եմ ծիծաղով, ասում էր նա։ Այդպիսին էր, մի ժպիտը դեմքին, ծիծաղ պարգևող, ու այդպես էր իր ողջ կյանքի ընթացքում ծառայեց հայ թատրոնին։ Հիսունութ տարի ես անբասիր ծառայում եմ մեր օպերետային ժանրին։ Շատ դժվար ժանր։ Ես կարող եմ եվ լիրիկական խաղալ և գրոտեսկ խաղալ։ Այդ գրոտեսկը հատուկ, առանձնահատուկ դերասաններին է հատուկ։ Դա մեջ շնորհք է պահանջում։ Այդ հատվածում, որ դու խաղում ես, պատրաստում ես դերը, դու դնում ես քո առողջությունը, քո ներքինը, քո ամեն ինչ ուզումները եւ այլ եւ այլ, մի խոսքով, եւ երբ հաջողվում է դերը եւ դա ընդունվում է մեր ժողովրդի կողմից, դա երկե բախտավորությունը եւ գնահատականը քո չարչարանքների, քո երկար աշխատանքի։ Իսկ մի օր մեկ ասես, դուք չեք գնացել Թոշակի։ Իտով էր էտ իշլամ խոսք ասեց։ Ես կարծում եմ, որ ես մեռնեմ, ինձ կհանեն դագաղից եմ կխաղացնեն։ Ես անթատ խաղում եմ սիրելիներս, անթատ ժողովուրդը ուզում եմ։ Մի ներկայացում գալիս են, հազար անգամ նայում են և ասում են, խաղում էինքը, թե չէ, կներեք անհամեստությանս, լավ կներ, որ չասեի, ես քիչ խաղայի, բայց այդպես է, ես ինչ կարող եմ անել, և ես սիրով խաղում եմ իմ սիրելի հասարակության համար։ Այսօր իրպես ժպիտով հիշելու ենք Սվետլանա Գրիգորյանին։ Իմ հյուրերն են այսօր Արամ Գրիգորյան, Սաթիկ Հախնազարյան, Լուսինե Արշակյան, Տիգրանուհի Տեր Մարկոսյան։ Պարոն Գրիգորյան, ձեր հորաքույրն է, ինչպիսի հորաքույր էր։ Հրաշալի, հորաքույրս ծնվեց թատրոնի համար, ապրեց թատրոնով եւ թատրոնում եւ վաղճանվեց թատրոն բարը շուրթերին։ Երևի եթե հոմանիշ մանգանք Սվետլանա Գրիգորյան բարակապակցության համար, այդ հոմանիշը պետք է լինի թատրոն, որովհետեւ նա ապրում էր միայն թատրոնով եւ նա բարձր պրոֆեսիոնալ էր նախևառաջ, իսկ առանց պրոֆեսիոնալիզմի որևէ գործ լավ կատարել չես կարող։ Նա իր գործը կատարում էր փայլուն, նա ժողովրդի սիրելին էր, այ դուք ասացիք, որ նա երբեմն ծիծաղով էր արթնանում։ Լոս Անջելեսում նա մահվանից մի 10 տարի առաջ ստացավ ծիծաղի թագուհի տիտղոսը եւ շատ հպարտանում էր դրանով, երևի թե ավելի շատ, քան թե ժողովրդական արտիստուհու եւ այլն, որովհետեւ դա ժողովրդական անուն էր նրա համար եւ նա իսկապես ծիծաղի թագուհի էր։ Նա միայն թատրոնի դերասանուհին էր, նա կինոյում չի նկարվել։ Եվ նա չէր ընդունում կինոն որպես համահավասար արվեստ թատրոնի հետ, թատրոնը շատ ավելի բարձր էր։ Երբ նա զանգում էր մեր տուն, խոսում էր կամ իմ հետ, կամ այրիկի, կամ իր եղբոր հորս հետ, մի մեկ ու կես րոպե, ասենք ինչպես է, ոնց է երեխաները, ոնց են եւ այլն, մնացած 40-50 րոպեն միայն թատրոնի մասին։ Եվ ամեն ինչ քննարկվում էին, ներկայացումները, ով ինչպես խաղաց, ով, և շատ սիրում էր, որ բեմադրությունից հետո, ներկայացումից հետո իրեն զանգեն և հարցրան ինչպես անցավ, որքան տևեցին ծափահարությունները, քանի ծաղկե պունջ նվիրեցին, այդ ամենը իր համար շատ կարևոր էր։ Եվ կյանքում նա կարծես թե մնում էր իր դերերի մեջ, նա խոսում էր այնպես, ինչպես ասենք Ռոզը կամ Կարմեն մնացականը, կամ մյուս իր բազմաթիվ հերոսուհիները։ Օրերով էր դա, շրջաններով էր, թե մի օր մեկը։ Օրը գիտես։ Ես հիշում եմ, նա եւ միշտ աշխատում էր իր, այսպես ասած, ֆորման պահել, անգամ եթե պիտի դուրս գար խանութ հացի, նա մի երկու ժամ պետք է ուրեմն շպարվեր, հագնվեր եւ այլն, ամեն ինչ տեղը տեղին,
Որովհետև նա գիտեր, որ դուրս գալուն պես բոլորի աչքերը շուր են գալու նրա վրա եւ հայացքները եւ նա պետք է անթերի տեսք ունենա։ Մի անգամ մենք 86 թվին դեռ երկրաշարժից առաջ հյուրեր ունեինք արտասահմանից, գնացինք Գյումրի այն ժամանակ Լենինական եւ որոշեցինք նրան էլ վերցնել հետներս։ Եվ դա հերթական անգամ ցույց տվեց, թե ամբողջ ժողովուրդը ինչքան է իրեն սիրում։ Նա հանգիստ չէր կարողանում մի երկու քայլ անել, բոլորը տարածիորեն, բոլորը փողոցներում եւ այլն եւ թանգարանում, դիտողցենց տանը, դրա բակում հաճախորդները եւ այլն շրջապատել էին նրան, հիացմունքով լի հայացքով նայում էին եւ զգում էին, որ նա հաճուկ է ստանում դրանից, որովհետեւ տեսնում էր իր աշխատանքի արդյունքը, տեսնում էր նա։ Տիկնեք, ձեր առաջին հանդիպումը Տիկին Սվետլանայի հետ, ձեզնից սկսենք։ Հա, ինձանից, երբ որ ընդունվեցինք Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոն, արդեն գիտեինք ուր ենք ընդունվում եւ ովքեր կան, եւ անշուշտ շատ հուզիչ էր, մի քիչ վախվորած էինք, որովհետեւ մի տեսակ մտնել այնտեղ, որտեղ այն մարդիկ են, ովքեր որ միշտ անհասանելի բարձունքի վրա են եղել, ու հանկարծ դու կարող ես նույնիսկ այդ միջանցքով քայլել, իսկապես այդպես էր զգացողությունը։ Եվ բարև ձեզ, վախվորած անցնում ենք, մի երկու տարի դերեր խաղալուց հետո ես հիշում եմ, մեր երրորդ դերն էր իմ և Արտուրի, որ հենց ինքը կանչեց մեզ մի օր, ասեցին, որ Սվետլան Ռուբենովնան ձեզ կանչում է։ Շունչերս պահած գնացինք, նստեցինք եւ ինքը ասաց, որ որոշել է վերականգնել իմ զոքանչ ներկայացումը եւ ուզում է, որ մենք լինենք այդ զույգը։ Եվ այդտեղից ոնց որ սկսվեց ավելի աշխատանքային, հետո կամաց-կամաց ավելի մտերմիկ, եւ հետագայում վերածվեց, ես մի քիչ մեծամտություն չհամարեք, ինչ որ առումով ուզում եմ ասել, բարեկամություն, ընկերություն չեմ կարող, որովհետև հարազատություն, որ հետո ինքը սկսեց մեզ ավելի հարազատ աչքով, ավելի ջերմ նայել, եւ անվերջ թատրոնի մասին էր խոսում, անվերջ թատրոնի հոգսու, ցավով, ուրախությամբ էր ապրում, եւ այդ ամեն ինչ ուզում էր կիսել մեզ հետ, եւ ուզում էր վարակել այդ զգացողությամբ, որ մենք բոլորս, երբ որ թատրոնում ենք, թատրոնն է կարեւոր, ոչ թե մենք, մենք բոլորս պիտի ծառայենք ու նվիրվենք թատրոնին։ Եվ դա իսկապես իրեն իր մոտ, կարծում եմ, ստացվեց վարակել նաև մեզ իր օրինակով, ինչի համար անչափ շնորհակալ եմ ճակատագրին եւ անչափ շնորհակալ եմ այդ պատահականություն, ասեմ թե պատահականություն չասեմ, որ իսկապես մեր կյանքում հայտնվեց Սվետլանա Ռուբենովնան, եւ մենք հիմա, իսկ հիմա խոսել իր մասին ինձ համար անչափ հուզիչ է եւ մեծ պատիվ։ Լուսինե, ես այն սերնդի ներկայացուցիչներից եմ, ում բախտ է վիճակվել նման ֆենոմեն, վառ անհատականություն Սվետլանա Գրիգորյանի հետ շփվել, լինել միաժամանակ նույն բեմում, ներկայացում խաղալ նրա հետ, եւ ինչու՞ չէ, հետագայում նաեւ բեմից դուրս ճանաչել նրան որպես մարդ, ծանոթանալ նրա մարդ տեսակի հետ, շփվել եւ ինչու՞ չէ նաեւ ընկերանալ։ Ես նրա հետ ընկերացել եմ կուլիսներում։ Ես ճիշտ է, տուն չեմ հաճախել, բայց մեր ընկերությունը տարիների ընթացքում մենք ետնաբեմում շփվեցինք, ձևավորվեց, թույլ տվեք ասել, ընկերացանք, որովհետև շատ մտերմիկ զրույցներ ենք ունեցել, գիտեք ինչ կա, նա մի հետաքրքիր հատկություն ուներ, հրաշալի, նա ում սիրում էր, նրա թերություններն ու առավելությունները, ասում էր, նա կողնակից էր միշտ ճշմարտության, թեպետ որոշ մարդկանց համար դա չէր ընկալվում, սակայն նա շարունակում է լինել, մնալ այդպես, ինչպեսին որ կար, հենց դրա համար ես նրան շատ էի սիրում, շատ էի հարգում, ընդունում եւ գնահատում։ Նրա հետ ամեն պահը, ամեն վարկյանը իմ շփման հետ, ամեն պահը ես գնահատել եմ,
ամեն պահը ես վայելել եմ ու հասկացել եմ, որ այդ դրվագը երբեք չի կրկնվելու։ Ու ես չեմ ափսոսում, ես չեմ մտածում, վայ, այս բանը չի եղել։ Ամեն չեք պատկերացնի, ես հիմա այնքան սենց բավարարված եմ իր հետ այդ շփումներից, ստացել եմ այն նրա հետ շփումից, նա ուսուցողական էր նրա հետ շփումը, եւ անձնական առումով, եւ մասնագիտական առումով, կյանքի վերաբերյալ, ընդհանրապես ամեն պահը դաս էր։ Ես հենց իրեն հետ շփվում էի, դա ինձ համար մեծ դաս ու քնություն էր, ու այն անհատականությունն էր ինքը, որ երբեք ժամերով կարող ես շփվել, բայց չձանձրանալ, չհոգնել։ Ես ուղղակի ես ասում եմ, ես երջանիկ մարդ եմ, ես հաջողակ մարդ եմ, որ ճանաչել եմ Սվետլանա Գրիգորյան, վառ դերասանուհուն, եւ խաղացել նրա հետ բեմում։ Տիկին Տիգրանուհի, գիտեք, ես չեմ կարող ասել, որ Սաթիկի եւ Լուսինեի չափ ճանաչել եմ, շատ մտերիմ եմ եղել, բայց ինձ համար եւս եվ դա միշտ գիտակցել եմ, մեծ պատիվ է եղել իր հետ միասին բեմ բարձրանալ։ Առաջին ծանոթությունս, ճիշտ ասած, եղել է Հերակա, Գյումրիում։ Ես այն ժամանակ Գյումրիի թատրոնի դերասանուհի էի եւ կուլիսներում էի, իսկ նրանք գաստրոլների էին եկել իմ զոքան չներկայացմամբ։ Ու տեսա, որ Սվետլանա Գրիգորյանը բարկացած կուլիսներով քայլում է եւ ասում է՝ թատրոնը ապիկարների տեղ չէ, ապիկարները չպետք է աշխատեն թատրոնում։ Երևի ինչ որ բան էին արել, որ իր դուրը չէր եկել եւ ինքը իրոք ըմբոստացել էր դրա դեմ։ Մտքիս մեջ ասի, որ պահանջկոտ է, եւ իրոք ինքը շատ պահանջկոտ էր, շատ պատասխանատու էր։ Առաջին հանդիպումս բեմի վրա եղել է Լիսիստրատը ներկայացման ժամանակ, երբ երջանկա հիշատակ Մելինե Համամջյանի մահից հետո ես թատրոն հրավիրվեցի իր դերը խաղալու, տարեց Աթենուհիներից մեկն էի եւ Սվետլանա Գրիգորյանն էլ նրանց մեջ էր, հենց ինձ տեսավ, արդեն ներկայացման պիտի գնանք, ասեց՝ դու գրիման էլ չգիտես։ Ես մի անգամից, ճիշտ ասած, կարկամեցի։ Ու տեսնում եմ, որ Գալիանովենցը իրար է անցել, էլի ուզում է ամեն կերպ ինձ պաշտպանել։ Չէ, ասում է, ինքը այդքան միևնույն է, նա գրիման էլ չգիտի։ Այսքան մեծ աչքեր ունես, ինչի՞ չես ընդգծում աչքերդ։ Այկը գաս մյուս ներկայացմանը, ես քեզ կսովորեցնեմ։ Մյուս ներկայացմանը շատ պարտաճանաչ, գնացի իր գրիմանոց, որ սովորեմ, բայց ինքը երկու ժամ առաջ, ամեն ներկայացումից առաջ գալիս էր եւ երկու ժամ մանրակրկիտ գրիմ էր անում։ Ինքն չէ, իրեն անում էին, ինքն էլ էր օգնում, ցուցումներ էր տալիս։ Կանգնեցի դրան մոտ, ասի, եկել եմ, որ սովորեցնեք, ասեց, հիմա, որ վերջացնեմ, կսովորեցնեմ, այդպես էլ չվերջացրեց, որտեղ մինչև վերջին րոպեն ինքը մանրակրկիտ գրիմ էր անում։ Դա էլ էր շատ հետաքրքիր, կերպարային, շատ կերպարային էր։ Սվետլանա Գրիգորյանն ասում էր, թատրոնն իմ կյանքն է, ուրիշ ոչինչ չգիտեմ, թատրոնից բարձր ոչինչ չեմ դասում։ Ծիծաղի թակուին 60 տարուց ավելի մարդկանց խինդ ու ժպիտ պարգևեց, ստեղծեց կերպարներ, որոնք միշտ կմնան բեմարվեստի պատմության մեջ։ Ես ես հիմա պետք է մի բան ասեմ, բայց տեսեք, չվախենաք։ Ես արդեն սարսափում եմ։ Սվետլանա Գրիգորյանը դեռ մանկուց էր երազում դերասանուհի դառնալու մասին։ Բակի ծառին նստած Շեքսպիր էր կարդում եւ դերն անգիրանում։ Զինվորականի ընտանիքում էր ծնվել, սպայի տանն էին ապրում, որտեղ հաճախ էին թատերական ներկայացումներ կազմակերպում։ Հենց այդտեղից էլ աղջկա մեջ սեր արթնացավ թատրոնի հանդեպ։ 7-րդ դասարանն ավարտելուց հետո բոլորից թաքուն ընդունվեց թատերական ուսումնարան։ Մեկ տարի անց, երբ բացվեց թատերական ինստիտուտը, տեղափոխվեց այնտեղ։ Սվետլանային բախտ վիճակվեց լինել Վարդան Աճեմյանի ուսանողուհին, ապա նրա ղեկավարությամբ աշխատել Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում։ Երբ առաջին անգամ թատրոնում խաղաց Կարպ Խաչվանքյանի հետ, ձևավորվեց արտիստական դուետը։ Այս դուետն ամենաերկարակյացն էր հայկական թատրոնում։ Սվետլանայի վարվռուն եւ կենսախիտ կերպարը հանդիսատեսին շատ դուր եկավ։ Բեմական գործունեության 60 տարիների ընթացքում նա կերտեց 150-ից ավելի դերեր, հեռուստաներկայացումների հիմնադիրներից մեկն է
Հյուրախաղերով հանդես է եկել աշխարհի բազմաթիվ երկրներում, արժանացել միջազգային մրցանակների։ Թույլ տվեք ձեզ համբուրել, կարմիր մեծակարի։ Մի համբուրի։ Չէ, որ այնտեղ մարդիկ կա։ Որտեղ։ Ահա, նրանք բոլորնել մերոնք են, կարմիր։ Սվետլանա Գրիգորյանը կյանքն անմնացորդ նվիրեց թատրոնին։ Նրա համար թատրոնը ընտանիք էր, սեր ու կյանք։ Ես շատ շնորհակալ եմ։ Շատ լավ թագ եք սակել, բայց մի քիչ մեծ է։ Պարոն Գրիգորյան, եւ այնուամենայնիվ ինքը կարծես միշտ կարողանում էր ամեն ինչ թաքցնել իր ծիծաղի եւ ժպիտի հետևում, եւ անգամ այդպիսի պատմություն էլ կա, որ մոր մահից հետո նա պիտի բեմ դուրս գար հանցնելու իր ավարտական ներկայացումը, եւ դուրս էր գալիս բեմ ծիծաղով, հետնաբեմում լալիս էր։ Կյանքում էլ էր այդպիսին։ Այո։ Այո, այդպիսի դեպքեր շատ են եղել։ Նրանք 6 երեխա էին։ 4 աղջիկ եւ 2 տղա, որոնցից մեկը հայրս էր, Սվետլանա երրորդն էր։ Այնպես էր պատահել, որ ծնողները բաժանվել էին պատերազմի տարիներին, եւ մայրը միայնակ մեծացրեց այդ 6 երեխաներին ծանրագույն պայմաններով, եւ երևի թե առողջությունը նվիրաբերեց այդ խնամքին, մահացավ 49 տարեկան հասակում, այս 49 թվականին, եւ հենց այդ ժամանակ Սվետլանան պիտի հանձներ իր այդ պատասխանատու ներկայացումը, եւ նա այո, իսկապես դրանք մշեցիներ էին, ես կես մշեցի եմ, իրենք լրիվ մշեցիներ էին, իսկ նրանց կամքը երկաթյա է, եւ նա կարողացել էր իրեն հավաքել եւ մորմոքը թողնել գուլիսների հետեւում եւ փայլուն խաղալ իր դերը։ Այսպես դեպքեր շատ են եղել, ես ուզում եմ հիշել նաեւ մի դեպք, որ տեղի էր ունեցել վրացական Ռուստավի քաղաքում, թատրոնների օրը, այդպիսի ուրեմն մի բաներ, մարտի 27-ին երևի, կարծեմ, հա, կարծեմ, այնպես էր պատահել, որ ներկայացման ժամանակ, կարծեմ խանումայի ժամանակ, նա անկել էր եւ ջարդել թևը։ Ամիջապես դու գոլեգաները երևի իմանան։ Հա, Լիսիստրատը ներկայացման ժամանակ, այո, Լիսիստրատը։ Բնականաբար այդ ֆեստիվալի ղեկավարը ասել էր մեկ հիմա կանգնեցնանք, ձեր ոչ մի դեպքում, ոչ ես կշարունակեմ։ Կանչել էին շտապօգնություն, որը ժամանակ ընդմիջում էին հայտարարել, սրսկում էին այլ գիպս էին դրելով, եւ նա մի ձեռքով աներևակայելի ցավերով նա կարողացավ մինչև վերջ տանել այդ ներկայացումը, ոչ ոք չհասկացավ, թե ինչ է տեղի ունեցել, ժպիտը դեմքին, եւ այլն, նա երկաթյա կամք ուներ այդ առումով, եւ այդ դեպքը, որի մասին պատմվեց, այո, այդպես է եղել, եւ այդպիսի դեպքեր շատ են եղել։ Սա նորից եմ ասում, սա պրոֆեսիոնալիզմի արտացոլումն էր, նա իհարկե բարձրագույն կարգի պրոֆեսիոնալ էր, իսկ պրոֆեսիոնալը պետք է բոլոր դժվարությունները այնպես հաղթահարի, որ ոչ ոք չհասկանա, որ նրա համար դժվար է։ Այո։ Հաղորդմանը պատրաստելիս մի քանի հարցազրույցներում ասում էր, որ պետք է լավագույնս խաղալ փոքրերի համար, որովհետև նրանք են ապագա հանդիսատեսը։ Այո։ Դա էլ էր ձեզ փորձում սերմանել այդ միտքն, այդ խորհուրդն։ Գիտեք, անվերջ սովորելու բան կար։ Դուք որ պատմեցիք այդ դեպքը, որ ինչպես կոտրված ձեռքով կարողացավ, ես պատկերացնում եմ ինչ ցավերի մեջ էր, եւ քանի որ բեմում էր, եւ բեմ ամենակարևորն էր, եւ հանդիսատեսն էր ամենակարևորը, երբ որ եկել եւ պիտի ներկայացումը մինչեւ վերջ նայեր, նույն ձեւով վերաբերում էր եւ մեծին, եւ փոքրին, եւ փոքր հանդիսատեսին։ Մենք որ խաղում էինք ներկայացումների, հատկապես վերջին տարիները, ինքը իսկապես շատ առողջ էր, երբեմն նույնիսկ ուղակի հենվում էր, ես, Արտուրը օգնում էինք, որ իջներ, գալիս էր, հասնում էր, մտնում էր բեմ, բեմում արդեն որ մտնում էր բեմ, ուրիշ տեսակ էր զգում իրեն, եւ գալիս էր, հասնում էր կուլիսի
ծայրին, այդ մասը, որ արդեն պետի մտներբեմ, դուք չէիք կարող պատկերացնել, թե ինչ էր կատարվում։ Ես տարիներ շարունակ ականատեսն եմ եղել այդ երևույթի և անկեղծ ասեմ, իսկապես զարմացել եմ։ Եվ դա գալիս է նորից ապացուցելու, որ բարձր պրոֆեսիոնալիզմը, որ թատրոնը ամենակարևորն էր, այդտեղ ավարտվում էր Սվետլանա Ռուբենովնա մարդը և սկսում էր Սվետլանա Ռուբենովնա արտիստ ուհին, ով անսահմանորեն նվիրված էր բեմին և իր հանդիսատեսին և ինքը պարտավորված էր հանդիսատեսի առաջ, որևէ մեկը պիտի չիմանար, որ ինքը վատառող չէ։ Նախ, նախապատրաստում էր ինքը իրեն, կուլիսներում արդեն ձայն էր հանում և գիտեր, որ հանդիսատեսը հավաքվեց, ձգվեց և սկսվում էր ծափահարությունը, դա ֆենոմենալ էր։ Ես երբևէ որևէ ներկայացում չեմ հիշում, իսկ մենք բավականին երկար մոտ 15 տարի միասին խաղացել ենք, հյուրախաղերի ենք եղել և Անգլիայում, և Ամերիկայում, ես երբևէ չեմ հիշում դեպք, որ ձայնը կուլիսներից գար և հանկարծ դահլիճը չթնդար ծափերի, ծափողությունների, և գիտեք ինքը գիտեր վայելել, և գիտեր պաուզան պահել, և գիտեր որ վարկյանին ինքը պիտի մտնի, որպեսզի այդ ծափերը էլ ավելի շրնդալից լինեն։ Եվ հաճախ ասում են, որ չի սիրում, երբ դերասանները այսպես ասաց կես ոտքով են աշխատում, միշտ 100%-ով։ Լուսինե, խաղացել եք նաև միասին, որպես խաղընկեր շատ պահանջ կոտեր։ Գիտեք ինչ, ես երկու ներկայացում եմ ունեցել, որ իր հետ բախտ եմ և պատիվ եմ ունեցել խաղալ նույն բեմում, մեր տանտերերը և Չարենցի ուղիչ տունը։ Մենք ներկայացման ժամանակ իրար հետ շփում չենք ունեցել, մենակ մեր տանտերերում վերջում շփում, մի փոքրիկ շփում կա, սիրուն խաղ կա, բայց ես այլ տեսակետից ասեմ, ուրեմն ես մի զարմանալի հետաքրքիր բնավորություն ունեի, չգիտեմ, դա Սվետլանա Գրիգորյանից էր գալիս, ներկայացումը ավարտվելուց հետո ես այդքան չէի ոգևորվում ներկայացում ինչպես խաղացի, ինձ ինչպես ընդունեց, ինչքան որ, քանի որ խոսվեց նրա ետնաբեմում լինելուց, ես էի օգնում այդ պահին ու չեք պատկերացնի, որ հենց գալիս էր կուլիս, աղջիկս, արի, աղջիկս, բալիկս, նա, երբ, չգիտեմ, ես ֆիքսել եմ, նա երբեք չի ասել, Լուսինե ջան, ասում էր Լուսինե աղջիկ ջան, Լուսինե բալիկ ջան, երբեք չեմ ֆիքսել, որ ասի Լուսինե ջան, հենց հետաքրքիր է իր այդ մոտեցումը, մի խոսքով, ես ավելի ոգևորվում եմ, գիտեք, Սվետլանա Գրիգորյանին ես ուղեկցեցի, ես, ասենք, կոշիկները փոխում էի, հողաթափերը, օգնում էի, մի խոսքով, կներեք անհամեստությանս համար, ոնց որ ինքն է ասում, չէ, կներեք իմ անհամեստության համար, ես ավելի ոգևորված էի ետնաբեմում կատարված այդ իրավիճակից, քան ներկայացում, որ ես խաղացել էի, այնքան մեծ էր իր ուժն ու ներգործությունը իմ, ներդրված էր արդեն իմ մեջ, որ ես ոնց որ հեքիաթում լինեի, նոր էի ամուսնացել, անթադ, աղջիկս, երեխա, ունես, ասի, դեռ ոչ, կունենաս, ես որ ասում եմ, կունենաս, հետո թույլ տվեք ասեմ, ուզում եմ շատ այս փաստը արձանագրել, որ տղայիս հետ, երբ որ ձեռքը բռնած մտա իր սենյակ, նա շատ ցնծությունով դիմավորեց Զորայր, ու ասեց, Զորայր, գիտես, ես քո մայրիկին շատ եմ սիրում, և գիտես ինչու, որովհետև նա տաղանդավոր է, մի գուցե սա նաև խրատական էր ինձ լսեցնելու համար, որ նա, և ես մինչև հիմա պահում եմ այն գնահատանքը, որ ինքը ինձ տվել է, որ ինքը ինձ գնահատել է այդպես։ Տիկին Տիգրանուհի, ասելով Կարպ Խաչվանկյան, միանգամից կողքին ասում ենք Սվետլանա Գրիգորյան և հակառակը, այս ձեզ ո՞րն էր իրենց այդ դուետի ֆենոմենը։ Երևի գերագույն փոխմբռնումը, որովհետև հնարավոր է, չէ, երկու մարդ կամ երկու դերասան իրար լիակատար հասկանում են, և մանավանդ դերասանության, դերասանի արվեստում, եթե կարող ես լավ խաղընկեր լինել, լավ խաղընկերից լավ բան չկա, և ընդհակառակը վատից վատ բան չկա, պես որ իրենք իրար լիակատար հասկանում էին և ներդաշնակության մեջ էին։ Անգամ ասում էր, որ կարող էին հետնաբեմում չհանդիպել, մեկ էլ անգամ չբարևել իրար, մեկ էլ դուրս գալ բեմ ու սկսվեր ամենին։ Այդպես էլ է լինում, նույնիսկ իրար հետ դերասաններ չեն խոսում կյանքում,
Բայց բեմում հրաշալի խաղանկերներ են։ Դա իրենց մեծության, իրենց պրոֆեսիոնալիզմի, իրենց պատասխանատվության մասին է վկայում։ Այո։ Ես ուզում եմ ավելացնել Կարճ Խաչվանքյանը և Սվետլանա Գրիգորյանը Պարոնյանի թատրոնի հիմնասյուներն էին։ Ներկայացումների մեծ մասը գրվում էին և բեմադրվում էին նրանց համար։ Եվ հանդիսատեսը գալիս էր նախ և առաջ նրանց ըմբոշխնելու նպատակով։ Նրանք կյանքում ընկերներ էին, ժողովրդական բանահյուսությունը նրանց նաև այլ բաներ էր վերագրում, որ նրանք ամուսիններ են և այլ են, և այլ են, ոչ։ Բեմում միայն։ Միայն բեմում, այո, ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, ոչ, և հարցում են, իսկ ամուսնացած եղել է, ես ասում էի ներկայում ես նա ամուսնացած է թատրոնի հետ, այվ հայրս էլ էր այդպես ասում, բայց Սվետլանա Գյուքրյան ամուսնացած եղել է երիտասարդ հասակում, նրա ամուսինը մի հրաշալի մարդ էր, ուկրաինացի էր, ուկրաինացի լրագրող, ոչ, լրագրող էր, նա ուկրաինական գործակալության ներկայացուցիչն էր Հայաստանում, Լեոնարդ Նեդոլյա, նրան բոլորը լերիկ էին ասում, շատ սիրով ամուսիններ էին, բայց այնպես ստացվեց, որ երեխա չունեցան, իսկ լերիկը շատ էր ուզում երեխա, և հորաքույրս նրան բաց թողեց, ասաց դու արժանի ես ավելին, դու ուզում ես երեխա և արի մենք բաժանվենք, իհարկե մեծ տրագեդիա էր իր համար, բայց իրեն հատուկ պրոֆեսիոնալիզմով նա ցույց տվեց, որ մեծահոգաբար այդպես բան է անում, ուրեմն դրան մոտեցավ Փիլիսո Փայրեն, ես հիշում եմ նրա ողբը, երբ Լերիկը մահացավ 77 թվականին, Լերիկ ամուսնացավ, ունեցավ շատ հրաշալի տղա Արա անունով, և նրա ազգանունը Նեդոլյանն է, այսինքն հայացրեց, նա ավելացավ, և դարձավ Նեդոլյան, Արա Նեդոլյան, և մնացած ժամանակ, իհարկե, ամբողջ կյանքը 100% նա նվիրեց թատրոնին, մեծ տրագեդիա էր, ողբերգություն էր, երբ մահացավ Կարպ Խաչվանքյանը, իհարկե, և մի մեր քրոջս աղջկա հարսանիքի ժամանակ, երբ Թամադան պահանջեց, որ մեր սիրելի Սվետլանա Գրիգորյանը թող մի հատված արտասանի որևէ բեմադրությունից բան, ես կողքը նստած էի սեղանին, ասաց պարտնյոր չունեմ, իրեն հատուկ ձևով պարտնյորս չկա, մենակ խանումայից ինչ-որ բան արտասանեց, մի մաս արտասանեց, բայց ասաց, որ իմ կեսը գնաց, Կարպի հետ իմ կեսը գնաց, և իսկապես այդ թատրոնը առանց այդ երկու սյուների, իհարկե շատ ման կորցրեց։ Այո։ Գիտեք, փոքրիկ ուղղակի, որ ես իմ ոնց որ դիտարկումների շրջանակում ինչներ իրենց նաև միավորում, իրենց միավորում էր նախ, որովհետև իրենք հասկանում էին կես խոսքից, շատ լավ պարտնյորներ էին, պլյուս իրենց միավորում էր թատրոնի նկատմամբ անսահման սերը և թատրոնը ավելի իրենցից կարևորելու անսահման նվիրվածությունը։ Եվ մի անգամ հարցրեցինք այդ անձնական երջանկության և բան, ոնց որ դուք եք ասում, ասեց, ես այլևս ամուսնացած եմ թատրոնի հետ, և ինքը հաճախ էր կրկնում բոլորի, ես ամուսնացա և իմ ամեն ինչը նվիրեցի թատրոնին, թատրոնն է իմ ընտանիքը, իմ տունը, իմ երեխան։ Այո, տիկին Տիգրանուհին այդ դեպքը հիշեց, բայց Հակոբ Ղազանչյանն էլ մի առիթով պատմում էր, որ նա կարող էր շատ ճղայնանալ, անգամ հունից դուրս գալ, եթե դիմահարդարումը տեղը չլիներ, բեմում մի բան էնպես չդնեին, բայց հետո մի անգամից կճղայնանար, բայց հետո նորից կժպտար։ Փուշը թողնում է։ Ես ասեմ ձեզ, որ նրա ճղայնությունը նույնպես կապված է նրա պրոֆեսիոնալիզմի հետ։ Հենց դրա է, այո, այո, պետք է անթերի լինես։ Եթե ինչ-որ բան մի քիչ շեղվում էր այդ 100%-անոց անթերիությունից, նա հունից դուրս էր գալիս։ Բայց միայն թատրոնում, թե տանն էլ էր այդպիսին։ Թատրոնում հիմնականում, այո, բայց մեկ-մեկ տանն էլ երբեմն, որ այսպես, ասենք մի անգամ մեծ հորաքույրս վաղ չէին հանդիպել, մյուս հորագրոջ մոտ, մենք բոլորը Սվետիկ էինք ասում դրան։ Այո։ Սվետիկ, հա։
Sătii că e caf, e vezi, horacuiras, taraciore, traf, hampuret, hangist, hangist, paițar, paițar era un... Hangist, gazanabar, harsa cu țiri, veras, sanervat, că hahteți, candeți, deci... Iar că e catac, că de la mes, faci de aia, în tescă du micic, te în tescit cățeți, ai să ai drame. Eli, Eli, na, teatronul meu. Aia. Խոսեցինք այն մասին, թե որքան ուրախալի էր իր արտաքին տեսքի հանդեպ եւ պատճառներից մեկն էլ, որ վերջին շրջանում վատառող չէր, չէր ցանկանում որպեսզի իրեն այցելեն, բայց առավել շատ խոսում էր հեռախոսով իր սիրելի մարդկանց հետ եւ ձեր ամուսնու դերասան Արթուր Կարապետյանի հետ իր վերջին հեռախոսազրույցի ժամանակ նա ասել էր. Ես ամբողջ կյանքը նվիրեցի թատրոնին, զրկեցի ինձ ամեն ինչից ու ամուսնացա նրա հետ, նվիրվեցի անմնացորդ, միայն այդպես մեր գործում կարող ես ինչ-որ բանի հասնել, արվեստում կարկատաններ պետք չեն, բալիկ ջան, այն ոսկե դարը, որ ապրել ենք մեր թատրոնում, էլի կգա, վերջում էլ ավելացրել էր, մի մոռացեք ինձ. Սվետլանա Ռուբենովնան դա մի վառ աստղ էր, ցայտուն դերասանական խաղով, իր մասին դեռ իր դերասանական առաջին քայլերի ժամանակ արդեն խոսել են այն ժամանակվա ինստիտուտի ռեկտոր Բավիկ Վարդանյանը, Ավետիք Իսահակյանը. Իրան ասում էին կծիծաղի թաքուի, ճիշտ էին ասում, երբ որ ինքը մտնում էր թատրոն, ինքը միշտ շպտում էր ու բոլորի տրամադրությունը բարձանում էր։ Սվետլանա Ռուբենովնայի կողքին լինել, դա մեծ դպրոց էր, մեծ ճանապարհ էր, եւ ինքը ոչ միայն շատ խիստ էր իր նկատմամբ, այլև շատ խիստ էր իր խաղընկերների նկատմամբ, բայց խիստ դա չի նշանակում անարդարացի, արդարացի խիստ, այսինքն ինքը ուզում էր, որ բեմում ամեն ինչ իդեալական լինի։ Բարև ձեզ, ես Բալասանն եմ, յա, ինչ ես զարմանում, տիկին ջան, հիմի կտեսնես, թե ես ով եմ և ինչ մարդկանց հետ գործ ունեմ։ Գալիս էր փորձի ժամանակ, շատ տաղանդավոր կին էր ինքը, պատկերացրեք, որ փորձի ժամանակ ինքը ոչ թե փորձ էր անում, այլ խաղում էր արդեն, ոնց որ բեմում խաղա, այդ տենց։ Սկզբից, որ եկել եմ թատրոն, իմ համար շատ զարմանալի էր, ինձ թվում էր, ես պիտի հիմա մի տաս անգամ նվագեմ, նո տենց ա լինում փորձերը, բայց ինքը այնքան էլ եմ ասում տաղանդավոր դերասանի ա եղել, մի անգամից ինքը երգում էր, պարում էր։ Նա ասում էր, թատրոնը դա իմ ընտանիքն է, դերերը իմ երեխաները, եւ մարդ ինչպես կվերաբերվի իր ընտանիքին, իր երեխաներին, նա այդպես էլ վերաբերվում էր իր աշխատանքին, չափից դուրս աշխատասիրություն, չափից դուրս ուշադրություն, ամեն ինչ մեծ նվիրում իր աշխատանքին, շատ մեծ նվիրում։ Ես օպերետա շատ եմ սիրում փոքրուց, ու մի անգամ ինձ հարցրեցին, դուք ինչ եք մտածում, այդ ժանրը թեթև ժանրա, ես ասացի ոչ, թեթև չի, թեթևա, որովհետև ինքը երաժշտությունը, այո, զվարթ թեթև երաժշտությունա, գրվում, գրված օպերետա, բայց որպես դու դերասան ու կատարում ես այդ ամեն ինչը օպերետա, դու պետք է համ երգես, ամպարես, դա շատ դժվար ժանր է։ Սվետլանա Ռուբենովնան այդտենց դերասան էր, ինքը համ պարում էր, համ երգում էր, դա շատ բարդ է։ Ինքը նենց պարտաճանաչ էր, ժամը 3-ին արդեն ինքը նստած էր իրա գրիմերկայում, գրիմ էր անում ժամը 3-ից, դանդաղ, շատ էր սիրում, դաժե ինքն էր անում, ես հիշում եմ մի անգամ ես տեսել եմ, որ ինքը իրա գրիմը անում էր, շատ, շատ պարտաճանաչ էր։ Եվ առ այսօր ինձ համար գաղտնի մնաց Սվետլանա Գրիգորյանի ֆենոմենը, որովհետև երբ նա բեմ էր մտնում, ոչինչ չանելով, ուղակի բեմ էր մտնում,
դահլիճը պայթում էր, ծափահարությունները տևում էին երկար։ Եվ այդ ֆենոմենը ոչ միայն նրանն էր, այլև և Կարպ Խաչվանքյանինը, և Մելինե Համամջյանինը, և Ստեփան Հարությունյանինը, չգիտեմ, դա մի սերունդ էր, մի աստղաբույլ էր, որի ֆենոմենը իսկապես մինչև հիմա բացահայտված չէ։ Այդքան մեծ սեր, որ վայելում էին նրանք, ես չգիտեմ երբևիցե որևէ դերասան այժմյա սերունդի կվայելի, թե ոչ։ Շատ բան կարող ենք խոսել, շատ բան կարող ենք հիշել տիկին Սվետլանայի մասին, բայց ի ամփոփում ինձ հետաքրքիր է, որն է ամենակարևորը, որ դուք սովորեցիք իրենից, թե կյանքում և թե բեմում։ Այս անգամ ձեզնից սկսենք տիկին-տիկին։ Պատասխանատվություն, պահանջկոտություն և մեծ սեր իր արվեստի, իր գործի նկատմամբ։ Ես իրենից սովորեցի սիրել, մեծ սեր, ժառանգեցի ես նրանից, և հիմա ես սիրով և պատվով կրում եմ նրա նվիրած ականջողերը։ Գիտեք ինչ, Սվետլանա Գրիգորյանը շատ հետաքրքիր բնավորություն ուներ, նա կարողանում էր զննել մարդկանց հոգիները։ Հրաշալի մեր Սվետլանա Գրիգորյանը միշտ վառ է մեր սրտերում, մենք շատ ենք սիրում իրեն։ Ես ինձ սովորեցի, սովորեցի անմնացորդ, սովորեցինք, ես ես դեպքում չեմ կարող Արտուրին առանձնացնել, որովհետև ինքը մեզ ընկալում էր մեր զույքին, միասին, անսահման սեր մասնագիտության նկատմամբ, պատասխանատվություն հանդիսատեսի առաջ, նվիրում անմնացորդ, թատրոնում կարևորել ոչ թե քո անձը, այլ թատրոնը, ինքը ավելի կարևոր էր, քան մեզանից յուրաքանչյուրը։ Ուզում ես հիվանդ եղիր, ուզում ես դժբախտություն ունեցիր, ինչ ուզում ես, երբ որ մտնում ես բեմ, մոռանում ենք ամեն ինչ, կարևորը ներկայացումը և հանդիսատեսը, և մինչև վերջ այդպես վարվում էր մեզ հետ, վարվում էր բոլորի հետ, իսկ ամենակարևորը անողոքաբար վարվում էր իր հետ, անսահման նվիրումով, նույնիսկ սարսափելի ցավերի մեջ մտնում էր բեմ և մոռանում էր ամեն ինչ, նվիրվեց թատրոնին և տվեց հանդիսատեսին իր անսահման մեծ սիրտը ու անսահման մեծ տաղանդը, որ Աստված շրայել էր իրեն։ Երիտասարդ դիվանագետները երբեմն ինձ և իմ ավակ գործընկերներին հարցնում են, որն է ամենակարևորը դիվանագետի համար։ Ասում եմ, իմ պատասխանը կարող է ձեզ զարմացնել, բայց դուք պետք է սիրեք ձեր հայրենիքը։ Եթե դուք չսիրեք հայրենիքը, դուք այդ հայրենիքին ծառայել չեք կարող։ Հորաքույրս ասում էր, պետք է սիրել թատրոնը, անսահման սիրել, անմնացորդ նվիրվել նրան, այդ դեպքում միայն կլինի փոխադարձ սերը և այդ դեպքում միայն դու կարող ես կայանալ այդ և ուզած մասնագիտության մեջ։ Օգտվելով առիթից ես ուզում եմ հիշել նաև այն մարդկանց, ում շնորհիվ Սվետլանա Գրիգորյանի կյանքը երկարեց, որովհետև նա բազմաթիվ հիվանդություններ ուներ, և եթե չլինեին այդ մարդիկ, որոնց ես հիմա կնշեմ, չնայած նրանք միշտ խնդրում են, ասում են, պետք չի, մենք դրա համար չեն կարելի, բայց ես պարտավոր եմ դա անել, նախ և առաջ նրա կրծեր քույրը Ստելլան, որը միակն է, որ մնացել է վեց երեխաներից, նա նրան առաջարկվել էր, բայց նա չկարողացավ։ Ես առիթ ունեցած եմ նրա հետ, այո։ Բայց ես առաջին բանը, որ պիտի անեմ, պիտի գնամ տուն և զանգեմ, պատմեմ, թե ինչպես անցա հաղորդումը։ Նա նրա ամուսինը, Լուսահոգին, Նորայր Յուզբաշյանը, մի հրաշալի մարդ, նրա աղջիկը, Նոնան, Նոնայի ամուսինը, Աշոտը, համեստագույն մարդ, որը շատ-շատ բան արեց Սվետլանայի համար, նրանց երեխաները, Լիանան և Լիլիթը, այդ մարդկանց շնորհիվ հայ արվեստը, հայ թատրոնը լրացուցիչ տարիներ ըմբոշխնեց Սվետլանա Գրիգորյանին։ Եվ հորաքույրս հիշում եմ, միշտ ասում էր, ես երազում եմ մահանալ բեմի վրա, երջանիկ էր Անդրեյ Միրոնովը, որ մահացավ բեմի վրա, բայց մեր վերջին խոսակցության ժամանակ
ես Բաթումում էի աշխատում այդ ժամանակ, մի քանի օր հետո նա վախճանվեց, խոսեցինք, ասաց, երևի երազանքս չկատարվի, ցավոք սրտի. Բայց վերջին մի քանի զրույցների ժամանակ գիտեք ինչ էր ասում, ասում էր, լսի, ես հիմա սկսել եմ աղոտ քանել, ես երբևէ չեմ խոսել, բայց քանի որ դուք էստեղ եք եւ կարող եմ համարձակություն ունենալ, հիմա ասեցի, հուզվեցի, ես աղոթում եմ, գիտես, խնամող կին կար հետը, ես երբ մենք գնում էինք, կնոջը ուղարկում էր, չէր ուզում, որ ներկա լինի մեր հանդիպումներին, չեմ տեսել, բայց ասում էր, լսի, նա շատ հետաքրքիր է, ու ես աղոթքներ եմ սովորել, ու ես աղոթում եմ, եւ գիտես, ես հավատում եմ այդ վերջին խոսակցությունների ժամանակ, ու թող Աստված հոգին լուսավորի։ Սվետանա Գրիգորյանն ասում էր, թատրոնն իմ տունն է, դերեր երեխաներս։ Մենք մինչ օրս էլ հիշում ենք ձեր բոլոր դերերը, և Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում դեռ հնչում է ձեր խաղից ծնված ծիծաղը։ Շնորհակալ եմ, կհանդիպենք առաջինում։